Վարչապետ այսօր ընդունել է Արգենտինահայ գործարար բարերար Էդուարդո Էռնեկյանին, Կարեն Կարապետյանը բարձր է գնահատել Էդուարդո Էռնեկյանի գործունեությունը մեր երկրում, նշել, որ նա Հայաստանի տնտեսությունում ամենախոշոր ու հաջողակ ներդրողներից է եւ կառավարությունը պատրաստ է շարունակելու արդյունավետ համագործակցությունը։ Կարեն Կարապետյանը եւ Էդուարդո Էռնեկյանը մտքեր են փոխանակել Հայաստանում համատեղ իրականացող ծրագրերի ընթացքի, ինչպես նաեւ տարբեր ոլորտներում նոր նախագծերի հեռանկարների շուրջ։ Զրուցակիցները մասնավորապես քննարկել են Արմավիրի մարզում Արևային էլեկտրակայանի, Մեղրի հիդրոէլեկտրակայանի կառուցման, Երևանի Զվարթնոց եւ Գյումրիի Շիրակ օդանավակայանների ենթակառուցվածքների զարգացման եւ զբոսաշրջության խթանման, ինչպես նաեւ արտաքին գործերի նախարարության նախկին շենքի ներդրումային ծրագրերին վերաբերող հարցեր։ Վարչապետը ներկայացրել է Հայաստանի տնտեսության զարգացման ուղղությամբ ձեռնարկվող քայլերն ու նաեւ տեղեկացրել, որ կառավարությունը ստեղծում է ռազմավարական նախաձեռնությունների կենտրոն, որը ծառայելու է որպես հարթակ պետություն մասնավոր հատված համագործակցության ներքո համատեղ ծրագրերի կյանքի կոչման համար։ Ողջունելով կառավարության նախաձեռնած բարեփոխումները, պարոն Էռնեկյանը նշել է, որ շարունակելու է Հայաստանում ներդրումային ծրագրերի իրականացումը եւ միաժամանակ պատրաստակամություն հայտնել իր ներկայացուցչի միջոցով ներգրավել ռազմավարական նախաձեռնությունների կենտրոնի աշխատանքներում։